Լցվում է, ջուրը թափվում է գարշահոտությունով։ Եւ դու այդ հորերը մաքրելու համար, որ ինքը քաշի տանի, փոխարեն պոմպեր ես բերում, այդ ջուրը քաշում ես, ընդամենը մի օր հետո այդ նույն բանը կատարվում է։ Հիմա այս պահին այդ ատամները լվանալով խնդիրը չի լուծվել, այդ բերանը ոչնչացնել է պետք։ Եւ սրա հետ կապված բնակչությունը ես ինձ շատ ոգևորում է, որ շատ ակտիվ է։ Շատ ակտիվ պաշտպանում է եկեղեցուն եւ եկեղեցու այն սկզբից լռությունը շատ ճիշտ էր, որովհետեւ եկեղեցին պետք է հասկանար, արդյոք ինքը ունի նման հարձակումից պաշտպանվածության բնակչության կողմից։ Տեսնելով որ ունի, եկեղեցին արեց այն ինչ որ պետք է աներ։ Ճիշտ է, զուսպ արեց, բայց արեց։ Եվ այսօր պաշտպանությունը եկեղեցու նախադեպ է։ Դա լավ է։